Berial. Քանի որ տարբեր կողմերից հայտարություններ հնչեցրին, ուզում եմ հարցնել. Կա կոնսենսուս ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության մանդատի եւ աշխատանքների վերաբերյալ, ինչպես կգնահատեք այդ ձևաչափի ապագան, ինչ է արվում, որպեսզի առաջիկայում վերսկսեն Ղարաբաղյան բանակցությունները ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում. Հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարար Արադ Միրզյանը, խնդրեմ պարոն Միրզյան։ Արոն Ալեքսանյան, ակնհայտ է եւ կարծեմ անցած անգամ էլ այստեղ մենք խոսել ենք այդ մասին, որ ուկրաինական պատերազմի բերումով ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության աշխատանքները մեղմ ասած ակտիվ չեն ընթանում, եթե ընդհանրապես կարելի է փաստել, որ չեն եղել աշխատանքներ այդ ամենայն դեպս տեսանելի աշխատանքներ այդ շրջանակներում. Մինչ այդ կհիշեք, որ Ադրբեջանն էր այն երկիրը, որը որ մերժում էր ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափը եւ այդ ձևաչափով բանակցությունները շարունակելու անհրաժեշտությունը, կարիքը, առաջարկը, բայց ուկրաինական պատերազմից հետո նաեւ համանախագահների շրջանում որոշակի տարակարծություններ կան։ Մենք անշուշտ մենք տեսնում ենք մեր խնդրի բանակցությունների այդ թվում եւ մասնավորապես Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի քաղաքական կարգավորման առումով բանակցությունների տեղը եւ ձևաչափը հենց ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահություն։ Այս մասին մենք շարունակաբար անդադար կիսվում ենք եւ խոսում ենք եւ այս ուղղությամբ աշխատում ենք բոլոր միջազգային գործընկերների հետ եւ առաջին հերթին իհարկե համանախագահների հետ, եւ ուրախությամբ պետք է փաստեմ, պարոն Ալեքսանյան, որ վերջերս կարծում եմ նկատած կլինեք, որ համանախագահ երկրները վերահաստատում են իրենց հանձնառությունը հենց այդ ձևաչափում աշխատանքները շարունակելու։ Դա կարող եք տեսնել եւ Հայաստանի Հանրապետության վարչապետի եւ Ռուսաստանի Դաշնության նախագահի վերջին հանդիպումից հետո, պաշտոնական այցից հետո արված համատեղ հայտարարության մեջ կարող եք տեսնել, եւ իմ վերջերս Միացյալ Նահանգներ կատարած այցից հետո իմ եւ ԱՄՆ պետքարտուղար Բլինքենի հանդիպման արդյունքում արված հայտարարության մեջ պետքարտուղար Բլինքենի եւ Հայաստանի Հանրապետության վարչապետի Ադրբեջանի նախագահի հետ հեռախոսազրույցների արդյունքում արված հայտարարություններում ֆրանսիացի գործընկերների կողմից արվող հայտարարություններում, այնպես որ ասել, որ կա կոնսենսուս, ինչպես դուք հարցնում էիք, այս հարցում այնուամենայնիվ կլինի չափազանցված, կոնսենսուս չկա եւ առաջին հերթին հենց Ադրբեջանի կողմից եւ Ադրբեջանի ջանքերով, բայց եւ ինչպես դասականը կասեր, այս խմբի այս ֆորմատի մահվան մասին լուրերը եւս փոքրինչ չափազանցված են։ Շնորհակալ եմ։ Բացականք։ Շնորհակալություն, եւ հենց ձեր տված պատասխանի կոնտեքստում, պարոն Միրզյան, Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների շուրջ պաշտոնական Երևանը Բաքվի հետ բանակցում է եւ Եվրամիության եւ Ռուսաստանի միջնորդությամբ, հաշվի առնելով Արևմուտք Ռուսաստան ներկայիս հարաբերությունները, որքանով է արդյունավետ այս գործընթացը։ Դե պարոն Ալեքսանյան, ես կարող եմ ասել, որ Հայաստանի Հանրապետությունը չի կարող եւ չպիտի թույլ տա այս գործընթացում վակուումի գոյությունը կամ առաջացումը, եւ այս առումով անշուշտ մենք ողջունում ենք նաեւ Եվրամիության ջանքերը եւ մասնակցում ենք այդ ջանքերին, եւ այդ ջանքերը արդեն նաեւ շոշափելի արդյունքներ են տալիս։ Ես կրկնում եմ, Հայաստանի Հանրապետությունը հրճակել է եւ բազմիցս վերահաստատել է իր պատրաստակամությունը կառուցել խաղություն մեր տարածաշրջանում, կարգավորել հարաբերությունները Ադրբեջանի հետ, այդ թվում եւ Լեռնային Ղարաբաղի հակամարտության քաղաքական կարգավորում գտնելու, փոխընդունելի կարգավորում գտնելու ուղղությամբ, եւ այս առումով մենք ողջունում ենք բոլոր հնարավոր ջանքերը։ Նորից վերադառնալով բուն հարցին, արձագանքի նախորդած հատվածին, այո, մենք տեսնում ենք այդ բանակցությունները ԵԱՀԿ Մինսկի համանախագահության ձևաչափում, բայց նաեւ այո, մենք կրկին ոչ չենք կարող մեզ թույլ տալ վակում, եւ այո, կրկին մենք ողջունում ենք բոլոր հնարավոր ջանքերը, որոնք ուղղված են տարածաշրջանում խաղաղության հաստատման։